հաղորդման գործընկերն է Report AM կայքեջը։ Report AM իրադարձություններն այնպես, ինչպես կան։ Երկիր մեդիայի և ուրբաթակումբի խմբագիր հաղորդաշարը ողջունում է ձեզ։ Բարի երեկո։ Թողու բողոներ քաղաքական կյանքում քիչ հանդարտվել է։ Ժամանակն է հայացք նետել այլ ուղղությամբ։ Վերջերս տարբեր շրջանակներում ակտիվացել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման թեման։ Հենց դրան էլ կանդրադառնանք այս հաղորդման ընթացքում։ Հետևեք մեզ։ Մայիսի 21-ը հետաքրքրական օր էր միջազգային ասպարեզում Ղարաբաղյան հարցի արձարծման առումով։ Այդ օրը Միացյալ Թագավորություն այցելության շրջանակներում Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը Հայաստանի արտաքին քաղաքականության մասին ծավալուն ելույթով հանդես եկավ Օքսֆորդի համալսարանում։ Անդրադառնալով Ղարաբաղյան հակամարտության խնդրին, Հայաստանի արտգործնախարարը մասնավորապես նշեց, որի տարբերություն Հայաստանի, Ադրբեջանը մինչ օրս երբեք չի ընդունել կարգավորման հիմնարար սկզբունքներն ու տարրերը, որպես մեկ ամբողջություն։ Առաջարկություններն ընդունելու փոխարեն Բաքուն պարզունակ փորձեր է կատարում հղումանել համանախագահների հայտարարություններում տեղ գտած ստատուս քվոյի անընդունելիության մասին ձևակերպմանը։ Եթե Ադրբեջանն իսկապես դեմ է ստատուս քվոյի պահպանմանը, ուրեմն վաղուց պետք է ընդուներ եռանախագահների կողմից արված առաջարկությունները, հայտարարեց արտգործնախարարը։ Նույն օրը, սակայն, արդեն Մոսկվայում Ադրբեջանի ու Ռուսաստանի արտգործնախարարներ Մամեդյարովի ու Լավրովի հանդիպումներ։ Օրակարգի հարցերից մեկը՝ դարձյալ Ղարաբաղյան հիմնախնդիրը։ Հանդիպումից հետո Լավրովը ևս խոսել է ստատուս քվոյից, բայց այլ կողմից ու այլ ձևակերպումներով։ Ստատուս քվոյի պահպանումը ոչ միայն չլուծված է թողնում ադրբեջանական հողերի վերադարձի հարցը, այլև պահպանում է Հայաստանի էներգետիկ շրջափակումը։ Հետևաբար ստատուս քվոյի պահպանումն անթույլատրելի է։ Իսկ մայիսի 23-ից 24-ը տարածաշրջանային այցով այստեղ էին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ Իգոր Պոպովը, Ժակ Ֆորը, Յան Քելին և ԵԱՀԿ նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրչիկը։ Ամփոփելով այցը, նրանք ևս մեկ անգամ հայտարարեցին, որ շարունակելու են համատեղ ջանքերը, որպեսզի կողմերը Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցում խաղաղ կարգավորման հասնեն։ Ի դեպ, հիշեցնենք, որ ԵԱՀԿ Մինսկի խումբը Ղարաբաղյան հիմնախնդրով զբաղվում է 1997 թվականից։ Բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Երկրի ներքաղաքական կյանքի պասիվացմանը զուգահեռ մեծ հետաքրքրություն առաջացավ և մեծ ակտիվություն նկատվեց Ղարաբաղյան խնդրի կարգավորման նկատմամբ։ Եվ կարծես թե առիթ հանդիսացավ Սերգեյ Լավրովի հայտարարությունը, որից մի կարճ մեջբերում անեմ։ Ստատուս քվոն անընդունելի է ընդ որում բոլորի համար, առաջին հերթին Ադրբեջանի, Հայաստանի և նրանց համար, ովքեր ապրում են Լեռնային Ղարաբաղում։ Ես դրանում խորապես համոզված եմ։ Ստատուս քվոն նշանակում է ոչ միայն ադրբեջանական տարածքների վերադարձի հարցի չկարգավորվածություն, այլև Հայաստանի տնտեսական շրջափակում, ուստի այս հարցում որևէ մեկին պետք չէ համոզել այդ կարգավիճակի անընդունելիության հարցում։ Պարոն Պապյան, կարող ենք արդյոք մենք ասել, որ Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի կարգավորման ուղղված գործընթացում Մոսկվան փոխել է իր դիրքորոշումը։ Ոչ, կարծում եմ չեմ կարող, որովհետև ըստ էության Լավրովը ինչ որ ասել է, դա մադրիդյան սկզբունքներն են հենց։ Հստակորեն մադրիդյան սկզբունքները տարբերակում են Լղիմի տարածքը, այսինքն ինքնավար մարզի տարածքը, և այն, ինչ որ դրա շուրջն է, ոմանք դա անվանում են գրավյալ տարածքներ, ոմանք ազատագրված տարածքներ, իհարկե ես ավելի հակված եմ երկրորդ տարբերակին, այստեղ իհարկե, չասենք արտարոցը, բայց ոչ ցանկալին այն էր, որ այդ տարածքները Լավրովը անվանեց ադրբեջանական տարածքներ, բայց ըստ էության մադրիդյան սկզբունքները դրանք այդպես էլ, առանց անվանելու այդպես էլ ընկալում են, որովհետև առաջին փուլում նախատեսվում է դրանց վերադարձը և հետո միայն Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հստակեցում մնացած տարածքի վրա, որ ինքնին նշանակում է, որ մենք առանց վիճելու ընդունում ենք, որ դա Ղարաբաղյան տարածքներ չեն։ Պարոն Պապյան, սակայն միևնույն ժամանակ ռուս համանախագահ Պոպովը հերքեց Լավրովի խոսքերը, նշելով, որ Լավրովն ասել է ոչ թե անընդունելի, այլ ոչ ձեռնտու ստատուս քվոն։ Սա ի՞նչ է, տեղանքային դիվանագիտություն, թե չյուրիմացություն։ Ինչ վերաբերում է ստատուս քվոյին, բնականաբար որևէ մեկին դա ձեռնատու չէ, այն պիտի փոխվի, բայց հարցն այն է, թե ինչպես է պատկերացնում։ Իմ պատկերացմամբ ստատուս քվոն կարող է փոփոխվել նաև Խաղաղության պայմանագրի վերջնական կնքումով և Ադրբեջանը ճանաչելով ներկա սահմանը որպես միջպետական սահման, այսինքն ինչ այսօր հայերը վերահսկում են, մնա Հայաստանին։ Եվ դա ստատուս քվոյի փոփոխություն է, իսկ ով ասեց, որ ստատուս քվոյի փոփոխություն անպայմանորեն նշանակում է վերադառնալ սովետական
կարգավիճակին, որովհետև այն ինչ ադրբեջանական մտքում է, դա ստեղծան վերադարձ է նախա 88-յան ժամանակաշրջան, այսինքն ինքնավարություն ադրբեջանի հովանու ներքո, այն էլ ավելի ցածր իմ կարծիքով կարգավիճակով, որովհետև այն ժամանակ գոնե Բաքվի նկատմամբ Մոսկվան վերահսկողություններ, այս տարբերակում դա էլ չունի։ Հետևաբար, այո, ստատուս քվոյի վերացում, փոփոխություն, բայց ոչ այն տարբերակով, ինչ որ Ադրբեջանը ունի իր մտքում։ Մինսկի խմբի համանախագահները վերջին հայտարարություն նշեցին, որ կողմերի ներկայացվելու են խնդրի կարգավորման նոր միջոցներ։ Ադրբեջանի արտգործ նախարար Մամեդյարովն արդեն հայտարարել է, որ իրենք ջանքերը խնդրի կարգավորման ուղղությամբ կակտիվացնեն միայն նախագահական ընտրություններից հետո։ Արդյոք դա նշանակում է, որ նոր միջոցները Բաքվին ձեռնտու չեն, թե սա պարզապես ժամանակ շահելու ինչ-որ ձև է։ Ինչպես կարող ենք հասկանալ։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ Բաքվի հիմնական քաղաքականությունը Ղարաբաղի արդյունքում ժամանակ շահելն է։ Այսինքն իրենք բնավորը ցանկություն չունեն Լեռնային Ղարաբաղի հարցի լուծում, որտեղ Լեռնային Ղարաբաղի հարցի լուծում ասելով այսօրյան ոչ միայն հասկանում են Ղարաբաղի ամբողջական ենթակայություն Ադրբեջանին, նրանք հավակնություններ ունեն ընդհանրապես Հայաստանի նկատմամբ, այսինքն օգտագործել Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը որպես միջոց Հայաստանի Հանրապետությանը հնարավորինս վնասներ հասցնելու համար։ Հետևաբար նախ այդ ընտրությունները հոկտեմբերին, որ պիտի տեղի ունենան, իսկապես որևէ լուծում հնարավոր չէ։ Վստահաբար Ալիևը առանց այն իր ռազմատենչ հայտարարություններին պիտի ավելի գումարի, շատ ավելի ռազմատենչ, բնականաբար հերթական անգամ պիտի խոստանա, որ մի քանի շաբաթվա մեջ կլուծի այս հարցը եւ այն, որ ինքը չի կարող, բայց դրա հիման վրա ինքը պիտի ձայներ հավաքի, այսինքն մշտապես ընտրություններից առաջ կողմեր ազգայնականանում են եւ այդ իրավիճակում հարցը լուծում հնարավոր չի։ Թեև ազնվորեն պիտի ասեմ, որ ես անգամ դրանից հետո էլ չեմ ակնկալում հարցի լուծում։ Նշեցիք, որ ժամանակ է շահում Բաքուն, իսկ մեզ արդյոք այս ձգձգումները ձեռնտու են, թե ոչ։ Մենք ժամանակ շահելու խնդիր ունենք։ Կախում ունի, թե մենք ինչպես կօգտագործենք այս ժամանակաշրջանը։ Այն կարող է նպաստավոր լինել մեզ, եթե մենք օրինակի համար այդ ժամանակաշրջանը կարողանանք օգտագործենք Ադրբեջանը թուլացնելու համար։ Եթե դա չկարողանանք օգտագործենք, օբյեկտիվորեն մենք այսօր ունենք իրավիճակ, որ Հայաստանը գոնե դեմոգրաֆիկ տեսանկյունից թուլանում է, մենք ակնհայտորեն գիտենք արտագաղթ եւ արդեն ծնելության անկում, մահացության աճ, այսինքն Հայաստանի բնակչությունը հստակորեն կրճատվելու է, որը նշանակում է ինքնին արդեն ավելի քիչ զորակոչ, ավելի քիչ զինվոր եւ այլն։ Մյուսը այն է, որ Ադրբեջանը հսկայական գնումներ է կատարում զենքերի եւ հատկապես հարձակողական զենքերի եւ վերջերս էլ օրինակ հաղորդագրություն եղավ, որ Թուրքիա այդ համատեղ պիտի նոր հրթիռներ թողարկեն եւ այլն եղավ, որ նշանակում է, որ այդ ժամանակահատվածը մենք պիտի օգտագործենք ասիմետրիկ պատասխաններ տալու, այսինքն այն միջոցները, որը Ադրբեջանը մեր դեմ չի կարող օգտագործել, օրինակի համար մենք միատար պետություն ենք, մեկ հիմնականում մեկ ազգությամբ եւ որևէ խնդիր չունենք ներքին ոչ կրոնական եւ ոչ էթնիկ, Ադրբեջանը դա ունի, հետեւաբար մեր ասիմետրիկ պատասխանը պիտի լինի այդ միջոցները օգտագործելով, հատկապես պիտի նշեմ, որ դա մարդու իրավունքների շրջանակում է, այսինքն եթե մենք աջակցում ենք մարդու ազգային կրոնական ինքնության պահպանմանը, մենք աջակցում ենք նրա իրավունքներին եւ դա դրականորեն պիտի ընկալվի նաեւ միջազգային հանրության կողմից։ Պարոն Պապյան, համանախագահներն էլ պարբերաբար են նոր միջոցներ ներկայացնում։ Ձեր գնահատականով այդ միջոցները, որոնք ամրագրվում են տարբեր փաստաթղթերում, ինչպիսի էվոլյուցիա ունեն, ի օգուտ Հայաստանի են ավելի շատ, թե ի վնաս։ Ես պիտի ասեմ, որ ի սկզբանե մենք բանակցությունների հիմքում դրեցինք մի շրջանակ կամ ձևաչափ ավելի ճիշտ, որը մեզ ձեռնատու չէր։ Եթե հիշում եք, մենք ի սկզբանե ընդունեցինք, որ այսպես ասած հայկական է լղիմի տարածքը, իսկ ինչ լղիմից դուրս է, դա ենթակա է բանակցման եւ ենթակա է հանձնելու, մի շրջանակատակոչվում էր անվտանգության գոտի եւ այլն եւ այլն, այսինքն մենք ի սկզբանե ընդունեցինք հարցի այդ լուծում, այսինքն տարածքներ հարցի վերջնական կարգավորման համար, եւ այսօր Ադրբեջանը այդ գիծը հստակորեն առաջ համարում, ավելին ասեմ ձեզ,
Ադրբեջանը շատ ավելի խորամանկ հայտարարություններ է սկսել անել, այսինքն հայտարարելով, որ եկեք այն հարցերը, որի շուրջ կա ընդհանուր համաձայնություն, սկսենք կենսագործել, իսկ որի շուրջ չկան համաձայնություններ, թողնենք հետո, իսկ որի շուրջ կա օրինակ համաձայնություն, ընդհանուր համաձայնություն կա, ասենք գաղթականների եւ տեղահանված անձանց վերադարձը, այսինքն ինքը ասում է, թող սրանք վերադառնան, հետո կտեսնենք, մենք արդյոք կգանք ինչ որ որոշման լղի մի կարգավիճակի վերաբերյալ, կներեք ոչ թե լղի, մի արդեն լղի կարգավիճակի վերաբերյալ, բայց ինչու՞ շփոթեցի լղի, որտեղ ըստեյցան նորից եմ կրկնում, բանակցությունների ինքում տարածքային առումով դրված էր լղի մի սահմանները, որը սկզբունքորեն սխալ է, որովհետև չի կարող ստալինյան որոշումները, հիշենք որ 23 թվականին երբ որ լղի որոշվեց այդ սահմաններով, դա անօրինական էր ինքնին, որովհետև նաև հսկայական քանակությամբ տարածքներ հայկական դուրս դրվեցին։ Հետևաբար էվալուացիան մեզ համար ստեյցիան նույնն է, սկզբունքը նույնն է, բայց գնալով ավելի ընկալումը նրան է, որ հակամարտությունը հայ-ադրբեջան ասելով հասկանում են Հայաստան-Ադրբեջան արդեն եւ դուրս է մղվել նաեւ Լեռնային Ղարաբաղը, հետևաբար էվալուացիան հիմն նպաստ մեջ չէ, որտեղ ընկալվում է արդեն այս երկու կողմերի մեջ հիմնականում, ոչ թե երկակողմ։ Իսկ Մինսկի խմբի միջնորդական ապարդյուն ջանքերը շարունակվելու պարագայում դուք տեսնում եք Ղարաբաղյան խնդրի կարգավորում միջազգային այլ կառույցներում։ Եթե հատկապես հաշվի առնենք ԵԽԽՎ նախագահ Մինյոնի վերջին հայտարարությունը, այն մասին, որ ճիշտ է Ղարաբաղի ենթահանձնաժողովը դադարեցնում է գործունեությունը, բայց իրենք նոր ուղություններ են փնտրում, ինչ կարող է սա նշանակել եւ արդյոք սա մեզ զերնդու է։ Նախ ասեմ, որ Մինսկի խումբն էլ դա ընդհանրապես միջնորդական առաքելություն է, այսինքն իրենք հարցը լուծողը չեն, իրենք պարզապես միջնորդում են կողմերի միջև, որպեսզի կողմերը գտնեն ընդունելի որոշում, այսինքն սա իրավարարություն չէ, որ իրենք որոշեն եւ պարտադրեն։ Հիմա երբ որ մենք նայում ենք, այ դուք էվոլյուցիայի մասին խոսեցիք, մենք նայում ենք ադրբեջանական դիրքորոշման էվոլյուցիան, հստակորեն այն ավելի կոշտ է, այն ավելի գնալով տարեստալի հավակնոտ է, եւ միանշանակ եթե սկզբից իրենք ընդունում էին, որ այսինքն հայերը իրավունքներ ունեն եւ այլն, հիմա իրենց բոլոր հայտարարությունների մեջ մոտարապես այսպես է, եթե մենք ձեզ չկոտորենք եւ չոչնչացնենք, արդեն շնորհակալ եղեք, դա արդեն լավություն է։ Իսկ վերաբերում է այլ որևէ ձևաչափով կառույցի մեջ լուծելու, որևէ մի կառույց չի կարող լուծի այդ հարցը, որովհետև կարող են հայտարարություններ լինեն, կարող են ինչ-որ տեսակետներ արտահայտել, բայց ի վերջո հարցը կարող է լուծել միայն, ասենք, անվտանգության խորհուրդը, ասենք, պարտադրանքի միջոցով, անվտանգության խորհուրդն դրան չի գնա երբևէ, որովհետև նախ ընդունենք, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը համաշխարհային առումով երրորդական հակամարտություն է, ես վերջերս Եվրոպայից եմ գալիս, շատ կարևոր անձանց հետ մի քանի երկրներում հանդիպումներ եմ ունեցել, բոլորին կարծիքի միանշանակ ունեի, վերջ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը դա մերպեսի հակամարտություն է, որ մեզ համարյա չի հուզում, այդ մեզ է թվում, հասկանում եք, որ դա աշխարհը զբաղված է Լեռնային Ղարաբաղով, աշխարհում այնպիսի հակամարտություններ կան, ասենք Սիրիայի շուրջը, հետևաբար այո, կարող են հայտարարություններ ինչ որ տեսակետներ կարտակել, բայց որևէ մեկը միջամուխ չի լինելու հարցի լուծմանը։ Հարցի լուծումը իմ կարծիքով Ադրբեջանը հետևյալ ձևով է պատկերացնում. շարունակել այս քաղաքականությունը Հայաստանի դեմ, այնքան ինչքան Հայաստանը ռազմականապես եւ տնտեսապես կտկարանա եւ կինքնակործանվի։ Ադրբեջանը ես վստահ եմ, որ երբեւե պատերազմ գոնե չի սկսի առաջիկա տարիներին, որովհետեւ պատերազմի սկսումը Հայաստանին շանս է տալու հաղթելու։ Իսկ խաղաղությունը խաղաղության մենք պարտվելու ենք խաղաղության մեջ եւ ոչ թե պատերազմի, եւ նրանք դա լավ գիտեն։ Հետևաբար նախ պատերազմի չեն գնա։ Այդ պարագայում Ադրբեջանի նախագահ Ալիևի օրերը սարված հայտարարությունն այն մասին, որ Բաքուն պատրաստ է խնդրի երկու լուծման՝ խաղաղ եւ ռազմական։ Դուք ինչպես եք գնահատում, դա ներքին քաղաքական խնդիրներ լուծելու համար է արվում, թե պարզապես հռետորություն է։ Գիտեք, եթե մենք գոնե վերջի, ինչ ասեմ, 10 տարին, 8 տարին հիշենք, անընդհատ նման հայտարարություններ են արվել, անընդհատ անգամ վերջնաժամկետներ են տրվել, իհարկե սա ներքին սպառման արտադրանք է, նման հայտարարությունը։ Ալիևը լավ գիտի, որ ինքը պատերազմ սկսող չի, Ալիևը լավ գիտի, որ ինքը չունի պատերազմի դեպքում երաշխավորված հաղթանակ, հետևաբար ինքը ինչի պիտի վտանգի տակ դնի իր իշխանությունը, առավել ևս ինքը լավ գիտի, որ անգամ հաղթանակը պատերազմում դա պարտություն ջանի համար, որովհետև Ադրբեջանի ողջ ենթակառույցները, այսինքն եկամուտ բերող այդ ամբողջ նավթամուղները, նավթը, դրանք կոչնչանան։ Հետևաբար իրենց բոլորին պատերազմ պետք չի, հատկապես Ալիևին։ Չմոռանաք, որ Ալիևը տարեկան
Այսինքն ամեն տարի, եթե ինքը խաղաղությամբ անցկացնում, ամեն տարի մի քանի միլիարդ դոլար գրպանում է այդ երկրի հարստությունից, այսինքն ինքը ինքը պիտի պատերազմի, այսինքն որտեղ նաև շատ հստակ խնդիր կա, երբ որ հարց ես տալիս, իսկ մասնագետներին օրինակ, դուք ո՞նց եք պատկերացնում Ադրբեջանի հաղթանակ ասածը դմտվալ պայմաններում, ոչ ոք չի կարողում հստակ պատկերացնել, որովհետև Ադրբեջանը չի ասում, որ ես կգամ եւ իմ իշխանությունը կհաստատեմ Լեռնային Ղարաբաղի վրա, բոլորի համար ակնհայտ է, որ դա պիտի ուղեկցվի, այսպես ասած հիմա որ օգտագործում են այդ էթնիկ զտումներով, որը ցեղասպանություն է, այսինքն հայերի համար սա է, մենք ընտրություն չունենք, մենք չունենք ընտրություն հաղթանակի եւ պարտության միջեւ, մենք ունենք ընտրություն հաղթանակի եւ ցեղասպանության միջեւ, եւ դա մենք տեսել ենք, հիշեք բոլոր այն գյուղերը, որ ադրբեջանցները գրավեցին, չէ՞, ասենք Կամո, Մանաշիտ, կամ Մարտակերտ, Հյուսիսը, Շահումյանը, որոնք գրավեցին, այդտեղ կոտորածներ եղան, դա պարզապես իշխանափոխության խնդիր չէր, սուվերենիտետի խնդիր չէր, այլ կոտորած, այսինքն եթե վաղ Ադրբեջանն հաջողի գրավել Ղարաբաղը, նա պետք է ցեղասպանություն իրականացնի, հետևաբար մենք պարտադրված ենք հաղթելու, այս սրա համար է, որ Ադրբեջանը չի գնա պատերազմի, որովհետև պատերազմի մեջ ինքը պարտվող կողմը ամեն պարագային, այլ եմ կրկնում, անգամ հաղթությունը պարտություն է, իսկ խաղության մեջ մենք թուլանում ենք, որովհետև մենք նախ հայերս մոբիլիզացվում ենք նախ ծարահեղ իրավիճակներում, սա առաջինը, երկրորդը խաղաղությունը նրան է բերում, որ մենք չկարողանալով մեր երկիրը ճիշտ կառավարել, տնտեսությունը զարգացնել, մենք ունենք արտահոսք, մենք ունենք ընդհանրապես երկրի մաշվածությունն ենք, այս մաշվածությունը ֆիզիկական մաշվածություն, սա լուրջ խնդրեմա, մենք յուրաքանչյուր տարի ավելի քիչ ճանապարհ ենք կառուցում, քան ֆիզիկապես մաշվում է, մենք յուրաքանչյուր տարի ավելի քիչ ջրամուղ ենք փոխում նոր, քան մաշվում է, այս ամբողջ իրենք հաշվի են չի առնում, իրենք հաշվի են առնում, որ ի վերջո այս խաղաղության մրցավազքի մեջ իրենք հաղթող են, պատերազմի մրցավազքի մեջ դեռ պարշի։ Պարոն Պապյան, շատ վերլուծաբաններ լավատեսություն են ցուցաբերում եւ խոսում են, որ 2013-ը բեկումնային է լինելու խնդրի կարգավորման առումով, դուք ինչ կասեք։ Ուրեմն 2013-ը 10 տարի առաջ ես հիշում եմ, ես սովորում էի ՆԱՏՕ-ի ռազմական ակադեմիայում, այդ հենց այդ բարերը այդ ժամանակ էին հնչում ՆԱՏՕ-ում, որ 93-ը լինելու է բեկումնային, դեռ պատերազմներ է գնում, այսինքն այդպես չէր եւ այլ, այդ միշտ բեկումնայինը միշտ ասվել է, դա շատ նման է բյուջեներին, երբ որ ամեն բյուջե հայտարարվում է, որ սա աննախադեպ բյուջե է, նույնն էլ այդ չի լինելու բեկումնային տարի, որովհետեւ մի բան պիտի հստակ հասկանանք, կողմերը պիտի ցանկություն ունենան, եւ բոլոր կողմերի մասին է ցանկություն ունենան հարցը լուծելու, եթե կողմերից մեկը նման ցանկություն չունի, հարցը չի լուծվի։ Ես հայկական կողմը չեմ կարող ասեմ ցանկությունն արծի լուծման թե չէ, որտեվ դա էլ իսկապես դեռ քննարկելի կարծա, բայց հստակորեն ադրբեջանական կողմը ցանկություն չունի հարցը լուծելու։ Էլի եմ կրկնում, սա իրեն հնարավորություն է տալիս Ղարաբաղի պատրվակով ճշում բանացնել Հայաստանի նկատմամբ եւ իր քաղաքականություն, ընդհանրապես թուրքական քաղաքականությունը, այսօր Ղարաբաղը վերցնելը հարցը չի, Հայաստանի վերացման հարցն է դրված որպես քաղաքական միավոր։ Այս սա մենք պետք է հասկանանք, այստեղ արդեն կամ-կամի հարց է, կամ մեր Ադրբեջանը կվերացնեն որպես քաղաքական միավոր, կամ իրանք մեզ կվերացնեն, այստեղ միջինը չկա, մնացած ինքնախապեյությունն է։ Բարև ձեզ, պարոն Մելիք Շահնազարյան։ Բարև ձեզ։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հայտարարությունը Ղարաբաղի ստատուս քվոյի անընդունելիության մասին դարձյալ ակտիվացրեց հետաքրքրությունը խնդրի կարգավորման նկատմամբ եւ մամուլում բազմաթիվ գնահատականներ եղան, նույնիսկ հնչեց նման միտք, որ Սերգեյ Լավրովը պատրեց Հայաստանի Հանրապետության իշխանությունների դիմակը։ Դուք ինչ կասեք այս առնչությամբ հայտարարության եւ նման գնահատականի։ Նախ ասեմ, որ եթե նման հայտարարություն պետք է, նման մի փոքր ցնցում պետք է, որպեսզի մարդիկ վերջապես կտրվեն ընտրական փուլից եւ հասկանան, որ կյանքը շարունակում է մեր շուրջը եւ տարածաշրջանում իսկապես կան գործընթացներ, որոնք այս կամ այն չափով առնչվում են մեր անվտանգությանը։ Եվ խոսքը եւ խնդիրը ամենևին նրան չէ վերաբերվում, որ ստատուս քվոյի անընդունելության մասին էր խոսում Ռուսաստանի արտգործնախարարը, այլ հենց նրան, որ խոսքի մեջ նշած, որ ստատուս քվոն խանգարում է ադրբեջանական տարածքների վերադարձին։ Խնդրին, ընդ որում հստակություն չկար, թե ադրբեջանական տարածք ասելով ինչի նկատի ուներ Լավրովը։ Եվ այս առումով իհարկե հարցը ավելի քան խնդրահարույց է։ Երբեք չի ասի, թե պատրեց իշխանությունների դիրքը, որտեղ վերջին հաշվով հանրությունը շատ լավ տեղեկացված է, թե ինչ փաստաթուղթ է դրված բանակցային սեղանին, խոսքս Մադրիդյան սկզբունքների մասին է,
Եվ բազում անգամ հայտարարվել են, որ այս սկզբունքները ենթադրում են որ սկզբունքների Մադրիդյան սկզբունքների մասին է խոսքը, նորացված թե նորացված այն ինչ որ կա բանակցային սեղանին եւ այն ինչ ինք կարծիքով այլևս մալցած փաստաթուղթ է, հա մենք կարծում դրա մասին դեռ կխոսենք, բայց խոսքը ինչն է վերաբերվում, որ այնուամենայնիվ ցանկացած նման հայտարարություն, որը ենթադրում է տարածքային զիջողականություն Ադրբեջանին, անել առանց հստակ արտահայտման պետք է եւ պարտավոր է արժանանալ բավական խիստ վերաբերմունքի եւ այս առումով մեր դիվանագիտությունը կարծես թե շատ пассив դիրքորոշման հանդես եկավ եւ պահանջ բացատրությունը չպահանջեց ռուսական կողմից ի՞նչն է պատճառը Կարծում եմ պատճառը հիմնականում այն է, որ ենթագիտակցություն կամ ենթատեքստում ավելի ճիշտ բոլորի համար հասկանալի էր, թե ինչի նկատի ուներ Լավրովը, այսինքն եթե խոսենք նոր նույն Մադրիդյան սկզբունքների մասին, ակնհայտ է, որ այնտեղ տարածքային զիջումների մասին դրույթներ կային, հստակեցված չէ ինչ նկատի ունեցավ ներողություն կամ որ տարածքների մասին է, բայց ամենայն դեպս ակնհայտ է, որ նման սկզբունք կա եւ վերջին հաշվով մենք հասկանում ենք, որ գործնականում դա անհնար է եւ անթույլատրելի անգամ 1 սանտիմետր տարածքի զիջումը, բայց կարծես թե հաշվարկն էլ այնպես է արված, որ միևնույն է այդ փաստաթուղթը երբևէ չի ստորագրվելու, չի ընդունվելու եւ ինչու ոչ թող չընդունվող փաստաթղթի մեջ նման կետել նշված լինի։ Ես կարծում եմ, որ հենց ենթատեքստում դիվանագիտությունը հասկացել է ինչի մասին է խոսքը գնում եւ այդ է պատճառը, որ համենայն դեպս սկանդալի դա չվերածվեց դիվանագիտական մակարդակում, այլ զուտ քննադատությունների մակարդակում մնաց։ Նույն Լավրովը նույն հայտարարության մեջ նմանատիպ արտահայտություն էր արել նրանք, ովքեր ապրում են Լեռնային Ղարաբաղում։ Ինչ է կարծում, սա դիվանագիտական ձևակերպում է հնարավորինս ոչ կողմնական լինելու փորձ է, այդուհանդերձ պաշտոնական Մոսկվայի վերաբերմունքն է Լեռնային Ղարաբաղի հանրապետության նկատմամբ։ Գիտեք, ցավոք սրտի նման գնահատականներ մենք շատ ենք տեսնում միջնորդների կողմից, որոնք կարծես թե փորձում են այնպիսի լեքսիկոն օգտագործել, որը չվիրավորի բանակցող կողմերից եւ ոչ մեկին։ Եվ նրանց ենք ամամեջ բանակցող կողմերը այսօր Հայաստանի Հանրապետությունն ու Ադրբեջանի Հանրապետությունն են։ Այսինքն, երբ որ խոսում է Արցախի մասին, որպես կողմ փորձում են որպես ակամարտության կողմ փորձում են չտեսնել եւ այդ է պատճառը, որ գնահատականներ տալուց փորձում են հստակ չարտահայտել, հա, Արցախի բանակցություն, թե Արցախի քաղաքացիներ եւ այլն, այսինքն ամեն մի բառը կարող է շատ յուրօրինակ մեկնաբանվել կամ Ադրբեջանի կամ Հայաստանի կողմից, ինչը վերջին հաշվով ավելի դժվար իրավիճակ կբերի բանակցային գործընթացում։ Իսկ կարծում եմ պարզապես այդ խուսափելու համար, միջնորդները այդ հեռանկայից խուսափելու համար, միջնորդները փորձում են հնարավորինս նեյտրալ բառեր օգտագործել, ինչը իհարկե չի բխում եւ երբեք չի կարող բխել խաղաղ ճանապարհով հակամարտությունը կարգավորելու շահերից, հա, որովհետև չտեսնել հակամարտության բուն մասնակցին, բուն կողմին եւ շրջանցելով Արցախի բնակչության կարծիքը երբեւե որևէ հաջողության հնարավոր չի հասնել։ Իսկ ձեր կարծիքով եւ ձեր գնահատականով Արցախի բնակչությունը ինչպես է արձագանքում կամ առհասարակ արձագանքում է նմանատիպ հայտարարությունների։ Ես ավելի քան ուրախ եմ, որ Արցախում հարցը իրենց համար լուծված են համարում եւ բոլոր այն խնդիրները, քննարկումները, շարկումները, հաճախ նաեւ շարկումների մակարդակում են, որովհետեւ դրանք, որոնք մենք տեսնում ենք Երևանյան մամուլում, հա, Երևանից լույս տեսնող մամուլում, կարծես թե այնտեղ պարզապես անտեսվում է եւ սա ամենակարևորն է եւ հենց սրա մասին է, որ ուզում եի ասել, երբ որ դուք հաշվի չեք առնում միջնորդը, հա, որ Արցախում կա մի սերունդ, որը արդեն սկսել է յուրացնել այդ տարածքները, լավ թե ված հարցի երկրորդ կողմն է, ընկալում է որպես սեփականություն եւ պատրաստ է պայքարել դրա համար, չտեսնել այդ պատրաստակամությունը կամ անտեսել արհամարել, դա հավասարազոր է նոր եւ ավելի ավերիչ պատերազմի սկիզբ դնելու։ Արցախում իհարկե հստակ գիտեն իրենց անելիքները եւ չէ պետք է ստիպել, որ տեսնեն, պարոն Շահնազարյան, թե ունենք նման հնարավորություն։ Ես հենց դրա անհրաժեշտության մասին իհարկե շատ եմ խոսել եւ տարբեր հայտարարություններ հանդես եկել։ Ես համոզված եմ, որ բանակցային գործընթաց որպես այդպեսին մենք այլևս չունենք։ Հա, պետք է պարզապես չխափեն միմյանց, ինքներս մեզ չխափեն եւ հասկանալ, որ այո, չկա այդ բանակցային գործընթացը։ Երկար տարիներ մենք զրուցում էինք, քննարկում էինք այս սկզբունքների շուրջ, որոնք պետք է ընկած լինեն այդ բանակցային գործընթացի հիմքում, բայց անկախ սկզբունքները չկարողացանք հստակեցնել։ Բոլոր
հետաձգումները, հա, միջազգային միջնորդների հետ համահունչ չհանդես գալի եւ այն, այս ամենը պարզապես դիվանագիտական ճանապարհներ են հնարավոր պատերազմը կանխելու համար։ Եվ այս առումով պետք է ասեմ, որ մեր դիվանագիտությունը իսկապես բավական ակտիվ եւ արդյունավետ է աշխատում։ Չկա պատերազմ, չկա քաղաքական ճանապարհով հարցը լուծելու հեռանկար, բայց չկա նաեւ պատերազմ, ինչը ժամանակ է տալիս յուրացնելու, վերաբնակեցնելու այդ տարածքները եւ իսկապես հարցը վերջնականորեն լուծելու համար։ Այլ հարցը, որ մենք ինչքան ով արդյունավետ ենք օգտագործում այս ժամանակը, եւ եթե դատենք այն ժողովրդությունից, որ Արցախի ազատագրված տարածքները, կամ ինչպես ես ավելի սիրում եմ ասել, ռեինտեգրված տարածքները, քանի դեռ ամայի են, այդքան ժամանակ մենք տանուլ ենք տալիս փաստորեն խաղաղություն։ Չկա պատերազմ, իրավացիորեն նշեցիք, բայց այդուհանդերձ կան սպառնալիքներ։ Վերջին հայտարարության մեջ Իլհամ Ալիևը, Ադրբեջանի Հանրապետության օրվան նվիրված, ասաց, որ Բաքուն պատրաստ է խնդրի լուծման երկու տարբերակի՝ խաղաղ եւ ռազմական։ Ինչ է կարծում, սա ներքին սպառման հայտարարություններ են, թե այդուհանդերձ լուրջ սպառնալիք են։ Դուք ինչպես եք վերաբերվում նման հայտարարություններին, գուցե ներքաղաքական խնդիրներ լուծելու նպատակով են։ Այն, որ Արցախյան հակամարտությունը, հայ-ադրբեջանական հակամարտությունը Ադրբեջանում ներքաղաքական շարունակությունների առարկա է, սա ակնհայտ է եւ բոլորիս համար հստակ է։ Մենք գիտենք, որ շուտով Ադրբեջանում տեղի ունենալու նախագահական ընտրությունը, այո, Ալիևը երրորդ անգամ է դառնալու նախագահ, փորձելու է դառնալ, այսինքն կարծում եմ կասկածներ չկա, որ նա կհաղթի։ Բայց նաեւ տեսնում ենք, որ սոցիալական դժգոհությունները բավական աննախադեպ մակարդակի են հասել, աստիճանի են հասել Ադրբեջանում, բավական հաճախ բախումներ են տեղի ունենում եւ այլն, եւ ամեն անգամ փորձելով իր ոչ ժողովրդավարական, հա, ճնշման միջոցով իշխանությունը վերարտադրելու, այս քաղաքականությունը քողարկել փորձելով, Ալիևը անդադ գնում է տարբեր պրովոկացիոն գործողությունների հայ-ադրբեջանական սահմանում։ Մենք դրա ականատեսենք եղել անցած տարի, երբ որ բավական լարված էր, ես ավելի քան վստահ եմ, որ մոտապակայում դրա ականատեսը կլինենք։ Եվ այս առումով հարցերը իսկապես շատ փոքր կապակցված են, որովհետև երբեք եւ ոչ ոք չի կարող ասել, թե որ սահման, որտեղ է այն սահմանը, որից այն կողմ կարող է այդ պրովոկացիաները բերել պատերազմի վերսկսման։ Ընդ որում, հաճախ դա կարող է լինել զուտ պատահականության գործոնի ազդեցությամբ։ Այդ դուք նշեցիք, որ բանակցային գործընթաց այլևս չկա, մինչդեռ շատ վերլուծաբաններ լավատեսորեն հայտարարում են, որ 2013-ը բեկումնային է լինելու Ղարաբաղյան խնդրի կարգավորման համար, իսկ Մինսկի խմբի համանախագահների վերջին հայտարարության մեջ մատնանշվում էին խաղաղ կարգավորման նոր միջոցներ։ Ինչ է կարծում, այս տարին ինչպիսին կլինի գործընթացի համար, իրոք բեկումնային հիմա, և ինչ նոր միջոցներ կարող են լինել։ Ճիշտ ասած, որևէ բեկումնային զարգացումների սպասելիքներ չունեմ, եւ նույն Մինսկի խմբի համանախագահների վերջի այցը ցույց տվեց, որ անգամ կազմակերպել երկու երկրների նախագահների հանդիպում այս պայմանությամբ հնարավոր չէ։ Հա, մարդիկ հանդիպել էին սկզբում արտգործ նախարարների հետ, հետո եկան տարածաշրջան եւ հայտարարեցին, որ հույս ունենք տարվա վերջ նման հանդիպում կազմակերպել, այսինքն Ադրբեջանում նախագահական ընտրություններից հետո։ Դա նշանակում է, որ այս պայմանագրությամբ սկզբունքային պայմանավորվածություն գոնե հանդիպման մասին չկա, այլ ինչ մնաց խոսելու բեկումնային շրջադարձերի մասին։ Համենայն դեպս սա իմ համոզմունքն է, որ այն սկզբունքները, որոնք երկար քննարկվում էին եւ մեզ հայտնի էին մադրիդյան սկզբունքներով, նրանք ըստ էության բերեցին ոչ մի տեղ, հա, փակուղային իրավիճակ ստեղծվեց այդ բանակցություններում։ Իսկ Ռամիլ Սաֆարովի արտահանձնումը ավելին իրավիճակային լուրջ փոփոխություններ մտցրեցին հայ-ադրբեջանական թեկուզ եւ շատ վատ հարաբերություններին, բայց միանշանակ այդ փոփոխությունները եղան։ Մենք հիշում ենք նախագահ Սերժ Սարգսյանի հայտարարությունները, բավական կտրուկ եւ խիստ քայլերի դիմեց Հայաստանի Հանրապետությունը, ասաց, որ սա ցույց է տալիս, որ Արցախը երբեք եւ որևէ կարգավիճակով չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Հետևաբար այս պայմանությամբ Սաֆարովի արտանձնումից հետո մեր դիվանագիտությունը ավելի նախահարձակ դիրքերից պետք է հանդես գա, եւ առաջին հերթին պետք է պարտադրել ադրբեջանցիներին գործում քայլեր իրականացնել, որոնք գոնե կհամոզեն կամ կփորձեն համոզել, որ հայատյացությունը այլևս Ադրբեջանի պետական քաղաքականությունը չէ։ Սոցիալ երաշխիքներ են ենթադրում, մի շարք երաշխիքներ, այդ թվում նաեւ դիպուկահարների հեռացումը սահմանից, այդ թվում Ստեփանակերտի օտանավակայանի շահագործման հնարավորությունը, անվտանգ շահագործման հնարավորությունը, ինչու՞ չէ նաև Ռամիլ Սաֆարովի պատժելու, եւ որպեսզի նա շարունակի իր պատիժը
օրենքով ստացած պատիժը կրելու այդ քայլերը։ Մինչև Ադրբեջանը նման քայլերի չգնա, Ռամիս Սաֆարովի արտահանձնման այդ գործոնը ինքը շարունակելու է ակտուալ մնալ եւ այդ հայատյացության մթնոլորտում խոսել ինչ որ կարգավորումների մասին հարաբերությունը դա իսկապես իրատեսական չէ։ Լավրովներն ու Պոպովները թող ժամանակ առ ժամանակ խոսեն։ Ժամանակ առ ժամանակ թող Խոր Ջորջա Ալիևը, բան չկա, գլխավորը մենք իմանանք, թե մեզ ինչ է պետք։ Կհանդիպենք։ Հաղորդման գործընկերն է Report.am կայքեջը։ Report.am իրադարձություններն այնպես, ինչպես կան։